Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի անդամներին, բարձր դատարանի հարգելի անդամներ, Թուրքիան նպատակ է հետապնդում, առաջին, ձախողել հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը, երկրորդ, ձևավորել Հայաստանի Հանրապետության և Թուրքիայի Հանրապետության միջով գործող սահմանը ամրագրող իրավական հիմքեր, երրորդ, փոխկապակցելով Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների ու Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացները հասնել հիմնահարցի Ադրբեջանին ձեռնտու լուծման։ Ակնհայտ է, որ թուրքական նախապայմանները կամ դրանց իրականացմանը նպաստող ցանկացած գործողություն, ներառյալ համաձայնություն, պարտավորություն ստանձնում եւ այլն չի բխում հայ ժողովրդի շահերից, հարվածում է Հայաստանի իշխանությանը եւ ուղղակի հակասում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ ամրագրված հայոց պետականության հիմնարար սկզբունքներին և համազգային նպատակներին։